2013 թվականին Տարին հոբելյանական է Արցախի արտգործնախարության համար արդեն 20 տարեկան է։ Ձեր եւ դրական կողմերով կարուսը գործում է եւ ես կարծում կա ի վիճակի ապավովելու Լեռնային Ղարաբաղի հանրապետության շահերի պաշտպանությունը արտաքին Ասպարեզում Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կառավարում Արցախի միջազգային ճանապարհման ուղված քայլեր տարբեր մակարդակներով հարաբերությունների հաստատում այլ երկրների հետ արդեն տարիներ շարունակ սրանք են արտաքին հարաբերություններում Ստեփանակերտի առաջնահերթությունները Կարծես թե բոլոր ուղություններով, եթե ոչ շատ մեծ, բայց որոշակի հաջողություններ ունեցել ենք Ավելի մանրամասն այս տարի Լիտվայում ստեղծվեց Արցախի հետ բարեկամության խումբը Ֆրանսիայում Արցախի հետ բարեկամության շրջանակը բազմաթիվ երկրներում տարբեր մակարդակի օրենսդիր մարմիններ հայտարություններ եւ բանակցություններ են ունեցել ի պաշտպանություն արցախցիների ինքնորոշման իրավունքի արդ գործնախարը միջազգային ասպարեզում արդեն ընդգծվող մի երևույթի մասին է խոսում այն որ մարտիկ հասկանում են որ ինքնորոշման իրավունքը այսօր պետք է լինի եթե ոչ հիմնարար սկզբունք ապա պետք է գերակայի տարածքային ամբողջականության սկզբունքի վրա։ Անախարիգն հայտակարներից հետո լրագրողների հարցերն էին։ Իր արդիականության մրցող լրագրողների կարծիքով Մաքսայմիությանը Հայաստանի անթամաքսության հերանեկալի թեման է։ Ակնհայտ է, որ Մաքսայմիությունը Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղի հարցական կարկավիճակ է, որով է առնչություն ունի։ Մաքսայմիությունը՝ մեր գնահատականով, դա տնտեսական համագործակցության նպատակներ հետապնդող կազմակերպություն է։ Եվ եւ այն կոչված է եւ ի վիճակի չհետապնդել որևէ քաղաքական հարց։ Կառկավարման գործընթացում երկամյա դատարից հետո վերսկսվեցին Հայաստանի եւ Ադրբեջանի ողակահաների հանդիպումները։ Այդ འդարումով միակ դրականը թերևս դա էր։ Ես կարծում եմ, թե դրական գնահատել հաշվի առնելով, թե ինչ ազդեցություն դա կարող ունենալ կառկավարման գործընթացում որոշակի ապահովություն ստանելու վրա։ Խնդրի վերջնական կառկավում նրանց Արցախի անմիջական մասնակցության Ստեփանակերտում անհնար են համարում շահագրգռված լինելով հիմնարצי կառկավում։ Ես ստաբ գնացելով իրավիճակը մենք ասում ենք թե համանախագահներին եթե կոնֆլիկտի մեջ ներգրաված միջկոմեր որ այս հարցը հնարավոր չէ կարգավորել առանց Լեռնային Ղարաբաղի հարաբեցյան լիարժեք մասնակցության Կարգավորման միակ եւ իրական ձեվաչափը գործողն է Մինսկի խմբի հովանուտակ դրան թուրքիայի մասնակցության հերանակարը Կարեմ Մյուրզյանը բացառում է կտրականապես Մեր մտածումը շատ կարճ է ոչ թուրքիան չի կարող լինել միշտ նորթ Ղարաբաղյան հիմնահարցում Այս տարի առանձին ուշադրություն է դարձվել Սփյուռքի հետ աշխատանքներին։ Սփյուռքը պետք է Արցախին ոչ թե օգնություն ուղարկի, այլ իր հայրենիքում ներդրումանի աշխատատեղ ստեղծի եւ ինքնել շահույթ տանա։ Այսև միուս հիմնական ուղղություններում աշխատանքները արդգորսնախարարությունը կշարունակի նաեւ 2014 թվականին կենտրոնական ապարատով եւ վեց ներկայացություններով՝ նրան Հովսեփյան Հովիկարակելյան օր